Երկիրը վարի է գնում։ Համար մեկ խնդիրը անվտանգություն, երկրորդը տնտեսություն, սոցիալական խնդիրներ, ոչ միտեղ չեմ, եթե նայեք կառավարության նիստերը կհասկանաք։ Կամ իրանք սա գաղտնի են պահում, որ մենք չլսենք, թե իրանք ինչ լավ գործեր են անում, բայց չի կարելի էլի սենց։ Չի կարելի։ Երկիրը ինձ թվում է կկորցնենք։ Պետք է գա այնպիսի իշխանություն կամ կառավարություն, կամ հիմա էլ կարող է իրանք ավելի լուրջ ուժեր ներգրավեն, որոնք որ այդ բոլոր քաղաքականությունները ճիշտ կտանեն, այլ ոչ թե ասելով՝ «Հեսա գործարաններ ենք սարքում, հեսա էս ենք արել», այդ ընկած ման եմ գալի, տենց էլ չիմացա այդ գործարանը որտեղ է բացվել, որ մենք չգիտենք, էլի։ Այսինքն բոլորը ինչ որ ասում են, ինչ որ անում են, համատես վերջին տարիներին, ինքը հակասում է բան, տրամաբանություն վերցրեք, զուտ մենակ տրամաբանությունը։ Նայում եք, տեսնում եք հարևան երկրները ինչ ձև են աշխատում աշխարհի գիգանտների հետ, նկատի ունեմ եւ տնտեսական, եւ քաղաքական, եւ ռազմական եւ այլն, եւ նայում եք, տեսնում եք մենք ինչով ենք աշխատում, ոնց ենք աշխատում, զուտ մենակ բառերով գնալ Եվրոմիության ինչ որ հավաքներին կամ պատերազմի 70-ամյակին, երկրորդ համաշխարհային, այնտեղ նստել թողել հետ գալով, դրանով խնդիր չի լուծի։ Ես ուզում եմ տեսնեմ անենց ղեկավար, անենց կառավարիչ, որը որ առնվազն գոնե Զելենսկու նման կվազի էս սրա մոտ, կվազի նրա մոտ, կչոքի սրա դեմը, կչոքի նրա դեմը ու կբերի այն անհրաժեշտ աջակցությունը պետական, որը որ համենայն դեպս բերում է Զելենսկին, ինչքան էլ, որտեղ ինքը ռուսի դեմ է պայքարում, Ռուսաստան նման հզոր երկրի դեմ, թեկուզ սխալ է անում, դա չի կարևորը։ Այս ուզում տնա մտնենց կառավարություն, որը որ այդ աստիճանի նվիրված կլինի մեր բոլորին, մեր երկրին, մեր հայրենիքին եւ մնացածին։